Մեկնարկեց ֆուտբոլի չեմպիոնների լիգայի խմբային մրցաշարի 3-րդ տուրը առաջին օրվա ամենախոշոր հաշվով հաղթանակը տարավ Ռեալը, որը 4 գնդակ ուղարկեց Լիոնի դարպասը։ Եվ այսպես ախումբ Նապոլի Բավարիա 1-1, Մանչեսթեր Սիթի Վիլյարեալ 2-1, Բ խումբ Բուկման Մոսկվա Տրաբազոն Սպոր 3-0, Լիլին Տեր 0-1, Ց խումբ Օցելուլ Ռումինիա Մանչեսթեր Յունայթեդ 0-2, Բազել Բենֆիկա 0-2, Դ խումբ Ռեալ Լիոն 4-0, Դինամո Զագրեբ Այաքս 0-2. Պալերմոյում Հայաստանը վազում է երկրորդ մարզական մրցաշարը, հավաքել է 100-ավոր մասնակիցների։ Ինչպես փոխանցում արգենտինական Գլարին Բարբերականը, մարաթոնի ճանապարհը փակել է 1 շաբաթ առաջ անցկացված Բուենոս Այրեսյան մարաթոնի երթուղու մասը մոտ 42 կիլոմետր։ Վազքի մրցաշարի կարգախոսն է եղել 3 ցեղասպանությունն իր հետքն է թողել հայ ժողովրդի պատմության մեջ։ Այսօր հայերի սերունդները կյանքի համար են խաղադրույք կատարում։ Մարաթոնը հիշեցրել է 1915-ից 1923 թվականները Օսմանյան կայսրությունում հայոց ցեղասպանության մասին։ Մրցումները կազմակերպվել են Հայաստանի բարեգործական ընդհանուր միության Բուենոս Այրեսյան մասնաճյուղի կողմից։ Բավարիայի գլխավոր մարզիչ Յուփ Հայնկեսը, մեկնաբանելով Չեմպիոնների լիգայի խմբային փուլի Նապոլիի հետ հանդիպումը, նշել է, որ թիմը լիիրավ կարող էր հաղթանակ ակնկալել այլ մրցավեճում, հայտնում է Sport Express-ը։ «Մենք լավ հանդիպում անցկացրին, գրեթե ողջ խաղի ընթացքում վերահսկում էին գնդակը, այնպես որ հաղթանակի էինք արժանի»։ Հայնկեսի խոսքերն է մեջբերում UEFA-ի պաշտոնական կայքը։ Նապոլին շատ վտանգավոր մրցակից է, սակայն մենք նրան հնարավորություն չենք տալիս մինչև գոլ բաց թողնելը։ Դրանից հետո կարճ ժամանակ մենք այնքան լավ չէինք դրսևորում մեզ, բայց ընդմիջումից հետո նորից գերակայություն ունեինք խաղադաշտում։ Բաց թողած գոլը դժբախտ պատահարի հետևանք էր, բայց այդպես լինում է, ֆուտբոլիստները նույնպես մարդ են։ Մանչեսթեր Յունայթեդի պաշտպան Պատրիս Էվրան պատրաստվում է դիմել դատարան Լիվերպուլի հարձակվող Լուիս Սուարեսի դեմ հայցով, մեղադրելով նրան ռասիզմի մեջ։ «Ես խոսել եմ Պատրիսի հետ և նա վստահեցրեց, որ պատրաստվում է գործին ընթացք տալ։ Մեզ համար դա մանրունք չէ, երկու ակումբներն էլ խաղադաշտում կատարվածի համար պատասխանատվություն են կրում, և շաբաթ օրը արդեն չափից դուրս էր», հաստատել է կարմիր սատանաների գլխավոր մարզիչը։ Ուրուգվայցի հարձակվողն էլ իր հերթին կտրականապես հերքում է իր հասցեին արված բոլոր մեղադրանքները։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, մարզական լուրեր։